Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան յութուբյան էջերով։ Իմ հյուրն է Հայկ Այվազյանը։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, երևի այստեղից սկսենք, որոշում է կայացվել Ռուսաստանի և Ուկրաինայի սահմանի երկայնքով անվտանգության բուֆերային գոտի ստեղծել։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն այս պահին զբաղվում են այդ գործով, երեկ հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Այլ կերպ ասած, ռուսները պատրաստվում են վերահսկողություն սահմանել նոր տարածքների նկատմամբ։ Կխնդրեի մի փոքր սա բացել, ինչ է նշանակում, արդյոք բուֆերային գոտի ստեղծելուց հետո կանգ կառնեն, ի վերջո այն նահանգները, որ հայտարարել էին Ռուսաստանի Դաշնության մաս են կազմում, դեռ ազատագրված չեն, ինչ կլինի սրանից հետո, և նաև մի փոքր հետ գնանք, գիտենք, որ բանակցությունների, այսպես ասած, համենայնդեպս այս փուլի սկիզբը դրվել է, չնայած բավականին իրարամերժ հայտարարություններ են լինում, որտեղ ռուսական կողմն ասում է, այնուամենայնիվ լեգիտիմություն չունի Զելենսկին, այնպես որ թե ինչպես են պատկերացնում, մի քիչ դժվար է ասել։ Միացյալ Նահանգների կողմից էլ էլի շատ տարբեր հայտարարություններ են հնչում, բայց երեկ, օրինակ, էսի բան տարածեց, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հրաժարվել է Պուտինին պատերազմական հանցագործ անվանել Ներկայացուցիչների պալատում լսումների ժամանակ։ Դուք խուսափում եք, պարոն, պարզապես պատասխանեք հարցին, Պուտինը ռազմական հանցագործ է, ասել է Սենատի անդամը։ Իմ պատասխանն այն է, որ ռազմական հանցագործություններ անկասկած կատարել են, բայց հիմա մեր խնդիրն է վերջ տալ պատերազմին, նշել է Ռուբիոն։ Խնդրեմ։ Այդ բուֆերային գոտու ստեղծումը դա զինվորականների որոշումն է, դա ռազմական բնույթի որոշում է։ Այն, որ իրենք ռուսները նոր տարածքներ են վերցնելու, դա այդքան էլ ամբողջական չի, իրենք վերցնելու են ողջ Ուկրաինան։ Երբ որ Ռուսաստանի նախագահը և Ռուսաստանը Մոսկվայում նման մասշտաբով նշում են հաղթանակի, հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի օրը, իսկ դա ուղղակի պատմական հիշողություն չի, դա Յալտայի, Պոտսդամի կոնֆերանսներն են, դա հետպատերազմյան աշխարհակարգն է, դա միջազգային իրավունքն է, դա Միացյալ Ազգերի կազմակերպությունն է իր կանոնադրությամբ, այսինքն այդ ամեն ինչը դրա մեջ մտնում է։ Եվ իմ կարծիքով Ռուսաստանը վերցնելու է ողջ Ուկրաինան, վերցնելու է, զորքով չի վերցնելու, վերցնելու է ԱՄՆ-ի հետ պայմանավորվածությամբ և ընդհանուր միջազգային հանրության հետ պայմանավորվածությամբ, և միջազգային հանրությունը համաձայնվելու է դրան, ինչպես միջազգային հանրությունը համաձայնվում է, որ Թայվանը դա Չինաստանի մաս է, չնայած որ այնտեղ փաստացի անկախ է, բայց իրավաբանորեն անկախ չի։ Ինչպես Կոսովոն ՄԱԿ-ը չի ճանաչում, որտեղ Բելգրադը Կոսովոն չի ճանաչում, այնպես էլ Ուկրաինան ճանաչվելու է Ռուսաստանի մաս, հետո Ռուսաստանը կորոշի, որ մասը ուղիղ մտցնի Ռուսաստանի կազմ, որ մասում թողնի իր վերահսկողության տակ գտնվող պետություն, եթե ինքը նման ձևով ցանկանա։ Եվ դրա պատասխանը առաջի ակնարկը տվեց օրերս, մոտ 2 օր առաջ, Սանկտ Պետերբուրգի միջազգային իրավաբանական ֆորումում Ռուսաստանի Դաշնության նախագահի խորհրդական Անտոն Կոբյակովը։ Մինչ իր խոսքը այնտեղ Դմիտրի Մեդվեդևը ելույթ ունեցավ, Անվտանգության խորհրդի նախագահի տեղակալը ասաց, որ Ուկրաինային երկու ճանապարհ է սպասվում, կամ ինչ որ ձևով փոքր պետականության պահպանումով, կամ ամբողջական կապիտուլյացիա։ Եվ դա կախված կլինի նրանից, թե Ուկրաինան իրեն ինչպես կպահի։ Եվ ինչ ասաց Անտոն Կոբյակովը, Ռուսաստանի նախագահի խորհրդականը Սանկտ Պետերբուրգի միջազգային իրավաբանական ֆորումում։ Մեջբերում եմ. «Եթե Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության ստեղծման հիմքում 1922 թվականին կայացած ժողովրդական պատգամավորների համագումարն էր, ապա իրավաբանական առումով միության լուծարումն էլ պետք է տեղի ունենար նույն համագումարի որոշմամբ։ Եթե այդ ընթացակարգը խախտվել է, ապա ստացվում է, որ իրավաբանական տեսանկյունից ԽՍՀՄ-ը շարունակում է գոյություն ունենալ։ Այս մասին հայտարարում են սահմանադրական իրավունքի մասնագետները։ Եվ առավել քան տարօրինակ է իրավական տեսանկյունից 1991 թվականի դեկտեմբերի 8-ին Բելովեժում տեղի ունեցած իրադարձությունը, որը կայացավ նոր միութենական պայմանագրի ստորագրման նախօրեին։ Այս ակտը հետագայում վավերացվեց Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Բելառուսի Գերագույն խորհուրդների կողմից, սակայն դա ընդհանրապես չէր մտնում նրանց լիազորությունների մեջ։ Իսկ եթե ԽՍՀՄ-ը իրավական առումով չի լուծարվել, ապա տրամաբանական եւ իրավական տեսանկյունից կարելի է պնդել, որ ուկրաինական ճգնաժամը ներքին գործընթաց է։ Սանկտ Պետերբուրգի միջազգային իրավաբանական ֆորումի շնորհիվ, որի մասնակիցն ենք այս պահին, այս իրավիճակի քննարկումը արդեն սկսվել է։ Թող սահմանադրական իրավունքի մասնագետները իրավական գնահատական տան, ԽՍՀՄ-ի փլուզմանը անհրաժեշտ է իրավական գնահատական տալ, դա կօգնի նաև հասկանալ այսօրվա իրադարձությունները։ Ասելը լավ է։ Այսինքն, եւ այս լուրը Իրանից հետո կարելի է ասել, ինչպես ասում են, համացանցը պայթեցրեց։ Լրատվամիջոցները սկսեցին սրա մասին տպել։ Միլիոնավոր կարդացածներ, դիտումներ, այսինքն հասարակական կարծիք ձևավորվեց։ Հիմա, եթե իհարկե պարզ է, որ սա ինչ որ մեկի ասածով չի լինելու, որ լինելու է Ռուսաստանի, ասենք, դատարանի որոշմամբ, օրինակ սահմանադրական դատարանի կամ գերագույն դատարանի որոշմամբ, որ ԽՍՀՄ-ի փլուզումը եղել է անօրինական, իսկ դա նշանակում է, որ այն ինչ կատարվում է ԽՍՀՄ տարածքում, կապ չունի նախկին փաստացի, դա Ռուսաստանի ներքին գործն է, այսինքն ԽՍՀՄ-ի ներքին գործն է։ Հետևաբար Ուկրաինան եւս իր ներքին գործն է։ Այսինքն 91 թվականին ՄԱԿ-ը ճանաչեց հետխորհրդային տարածքի պետություններին այն բանի համար, որ Ռուսաստանը այդպես ճանաչեց։ Այսինքն որ պահին Ռուսաստանը ասի, որ խորհրդային Ռուսաստանը ճանաչեց այդ երկրների անկախությունը։ Որ պահին Ռուսաստանը ճանաչեց, ՄԱԿ-ը ճանաչում է որպես ԽՍՀՄ իրավահաջորդ։ Որ պահին Ռուսաստանը դատարանով ասեց ԽՍՀՄ փլուզումը եղել է անօրինական, հետևաբար նաև հանրապետությունների դուրս գալը ԽՍՀՄ-ից օրենքի ամբողջ տարին համապատասխան չի եղել։ Որ չի տարածելու միայն Ուկրաինայի վրա, նա տարածելու է մյուսը եւ ոնց եք պատկերացնում։ Կա դրա շարունակություն։ Այդ պահի դրությամբ միջազգային հանրության կողմից ինչ կատարվելու է հետխորհրդային տարածքում, համարվելու է Ռուսաստանի ներքին գործը ԽՍՀՄ-ի ավելի շուտ։ Ինչպես Չինաստանի, Թայվանի դեպքում Չինաստանի ներքին գործն է, չգիտեմ, Կոսովոյի դեպքում Սերբիայի ներքին գործն է։ Բայց այդքանով հանդերձ Ռուսաստանը ինչ է ասում։ Ինքը հասկանում է, որ հետխորհրդային տարածքի ժողովուրդները սովորել են անկախ պետականությանը, ուզում են անկախ պետականություն ունենալ, չեն ուզում էլ մեկ միության 33 տարի, 35 տարի, 36 տարվա սովորել են եւ նորմալ է դա, ես էլ եմ դրան կողմ։ Հետևաբար ինքը ինչ է ասում, ասում է, քանի որ իրավունքը ինձ է պատկանում Ռուսաստանին ճանաչելու կամ չճանաչելու ձեր անկախությունը, որտեվ ԽՍՀՄ-ի օրենքներով օրինակ պետությունը երբ որ հանրաքվե էր անում, հանրապետությունը, հանրաքվեի վերջնական արդյունքները պետք է ճանաչվեին, ուրեմն այս ժողովրդական դեպուտատների համագումարի կողմից վերջնական։ Ոչ մի հանրապետության դեպքում այդ պրոցեդուրան մինչև վերջ չի հասցվել, հետևաբար օրենքի տառին համապատասխան մինչև վերջ ԽՍՀՄ-ից դուրս գալ ընդհանրապես չի եղել ոչ մեկի մոտ։ Ուկրաինան ընդհանրապես չի անցկացրել ռեֆերենդում դուրս գալու մասին, այսինքն այնտեղ օրենքի մասին ընդհանրապես խոսք չկա։ Հետևաբար Ռուսաստանը ինչ է ասելու։ Ասելու ես իրավունք ունեմ ճանաչելու կամ չճանաչելու, բայց հարգելով ձեր իրավունքը անկախ պետականություն ունենալու, եւ քանի որ մենք բարեկամներ ենք, դաշնակիցներ, գործընկերներ, լավ հարաբերություններ, ԵԱՏՄ, ՀԱՊԿ եւ այլն, ես ճանաչում եմ ձեր անկախությունը, լինենք անկախ ինքնիշխան բարեկամ պետություններ։ Սակայն իր իրավունքն է։ Ուկրաինայի դեպքում Մեդվեդևը ասում է, որ եւ այս համատեքստում է նաեւ, որ դուք դեռևս շանս ունեք ինչ որ մի պետականություն պահելու։ Եթե ոչ, ապա Ռուսաստանը կասի Ուկրաինայի դեպքում ես գտնում եմ, որ ողջ Ուկրաինան իրավունք չունի ունենալու պետականություն, որովհետեւ ինքը սպառնալիք է ներկայացնում մեզ համար։ Այդպես է որոշել։ Իր տարածքը, ձեր բնակարանում կահույքը ինչպես կուզեք կդասավորեք։ Հիմա ինքն է կորոշի, որ Ուկրաինան չի կարող ունենալ որևէ պետականություն որևէ ձևով։ Առայժմ շանս տալիս է, վաղը այդ շանսը կարող է այլևս չտալ։ Երբ որ անցած տարի Պուտինը ասում էր, որ հաջորդ պայմանը Ուկրաինայի համար, եթե սրան չհամաձայնվեն, ավելի վատն է լինելու, սա է լինելու։ Այսինքն պետականություն չի ունենալու եւ աշխարհը դրան համաձայնվելու է, որովհետեւ Երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները եւ միջազգային իրավունքը բոլորի համար օրենք են, ոչ մեկ դրա դեմ չի կարող գնալ, որովհետեւ բոլորը կողմ են տարածքային ամբողջականությանը։ Դե Ռուսաստանն էլ ասում է, ես իմ տարածքային ամբողջականությունն եմ վերականգնում։ Հարցեր, դուք դեմ եք տարածքային ամբողջականությանը։ Կայացած պետությունը իր տարածքային ամբողջականությամբ։ Մյուս կողմից էլ Ուկրաինան է իր տարածքային ամբողջականությամբ։ Ոչ։ 35 տարվա Ուկրաինայի անկախությունը կարող է գոյություն ունենալ այն դեպքում միայն, երբ որ Ռուսաստանը ԽՍՀՄ դրան համաձայն է։ Եթե համաձայն չի, չկա անկախություն։ Եթե Յալտայի Պոտսդամի կոնֆերանսներով ստորագրել են պետությունները աշխարհի բոլոր, այսինքն 91 թվականին ՄԱԿ-ը ճանաչեց, որտեղ Ռուսաստանն է ճանաչել, որ պահին Ռուսաստանը ասում է որպես իրավահաջորդ։ Այո, անօրինական է եղել, միջազգային հանրությունը չի ճանաչելու։ Կոսովոն ինչի չեն ճանաչում, որովհետև կենտրոնական իշխանությունը չի ընդունում, որ դա անկախ պետություն է։ Դրա համար ՄԱԿ-ը չի ճանաչում դա։ Չնայած, ասենք, մի քանի տասնյակ պետություն փաստացի ճանաչել են, բայց ՄԱԿ-ը չի ճանաչելու մինչև վերջ, որովհետև դա կլինի երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքներով ձևավորված միջազգային նորմերի խախտում։ Ճանապարհ, այ դրա համար արյունաքամ բան, պատերազմ երկկողմանի։ Չէ, այդ շարունակություն այդ պատերազմի։ Ուրեմն երբ որ Ռուսաստանը դա ԽՍՀՄ փլուզումը կճանաչի անօրինական, այդ դեպքում ինքը ամբողջ աշխարհի առաջ, այդ թվում նաև Միացյալ Նահանգների առաջ կդնի նյութ, բանակցությունների նյութ։ Իրավական տեսանկյունից 100%-անոց ճիշտ նյութ, ճշմարիտ։ Իսկ ցանկացած կոնֆլիկտ միշտ լուծվում է իրավական հարթության մեջ, ռազմական վերջի վերջո Գերմանիան էլ չէ որ պարտվեց, կապիտուլյացիայով պատերազմը ավարտվեց, այսինքն իրավական փաստաթղթով։ Երբ որ այդ կդնի սեղանին, ամբողջ միջազգային հանրությունը, բոլոր պետությունները կանգնելու են Ռուսաստանի կողքին, ինչպես այսօր բոլորը կանգնում են Չինաստանի կողքին, համարելով Թայվանը իր մաս։ Բայց քանի որ մինչև հիմա Ռուսաստանը հələ դա չի արել, դրա համար փաստացի Ուկրաինան անկախ պետություն է ստացվում եւ իրավաբանորեն, որտեղ Ռուսաստանն է այդպես ուզել։ Բայց ինքը կարող է իր միտքը ցանկացած պահի փոխել, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով իր հայեցողությամբ։ Ինչի՞ չգնում այդ ճանապարհին, այլ հիմա խոսում է, որ մենք բուֆերային գոտի ենք ստեղծում։ Դե որտեղ այդ որոշումը դեռ չկա, դա պետք է դատարանով որոշումը կայացվի։ Դա ինչ որ մեկի հայտարարությամբ չի լինելու։ Դատարանը քննում է, դրա համար է ինքը ասում Պուտինի խորհրդականը, որ սահմանադրական իրավունքի մասնագետները պետք է սրան գնահատական տան։ Այսինքն սա նշանակում է արդեն պետական մակարդակով, իշխանությունների մակարդակով այս խոսակցությունները կան, արդեն սահմանադրական իրավունքի մասնագետների հետ արդեն խոսակցությունները կան։ Հիմա պատրաստում են իրավական որոշում, որը երևի կմտնի դատարան, դատարանը այդ որոշումը կկայացնի։ Երբ որ դատարանը որոշումը կկայացնի, Ռուսաստանը այդ ամեն ինչը կդնի միջազգային հանրության սեղանին, կասի՝ «Էս է որոշում, սա է»։ Հենց դրա համար Լավրովը երբ որ եկել էր Հայաստան ու իրեն հարցրեցին, որ Հայաստանը մոտավորապես Ուկրաինայի ճանապարհին է թե ոչ, ասեց՝ ես նման նախադրյալներ չեմ տեսնում, որ Հայաստանը կարող է դառնալ Ուկրաինա։ Այսինքն ինքը ինչ է ասում, ասում է Հայաստանը չի անցել սահմաններ, այն սահմանները, որ անցավ Ուկրաինան։ Հետևաբար դուք մտածելու բան չունեք, դուք կարող եք ում հետ ուզեք շփվեք, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, բայց ոչ մեր հաշվին եւ մեր հետ հարաբերությունների հաշվին, եւ այդ հիմքով որպես բարեկամ դաշնակից պետություն ինքը կճանաչի մեր, պատրաստ է իրավական առումով ճանաչել մեր անկախությունը, այսինքն հետ չկանչել մեր անկախությունը։ Այդ սահմանը ո՞րն էր, ՆԱՏՕ։ Այո, ՆԱՏՕ չգնալ, ես կարծում եմ այդ կարմիր գիծը լինելու է ԱՄՆ-ի հետ պայմանավորվածության առումով, որ հետխորհրդային տարածքում ռազմական ներկայություն ԱՄՆ-ն եւ ՆԱՏՕ-ն չպետք է ունենան։ Մնացած մյուս հարցերում պետությունները ազատ են լինելու իրենց հարաբերությունները կառուցել այնպես, ինչպես Արևմուտքի հետ։ Կարևորը սպառնալիք չլինի Ռուսաստանի համար, հայ-ռուսական կամ հայ, չգիտեմ, ղազախական եւ մյուս հարաբերությունները չտուժեն դրանից, դրանց հաշվին չլիներ, վերջ։ Եւ այդ հիմքով Ռուսաստանը բոլորի անկախությունը ճանաչելու է, եւ որպես որտեվ հարգում է ժողովուրդների իրավունքը, որ իրենք ուզում են անկախ լինել։ Ասում է, եկեք լինենք բարեկամ, ես էլ ձեր անկախությունը ճանաչում եմ, հələ մի բան էլ ձեզ կօգնեմ։ Ասես չէ, որ մենք պատրաստ ենք, ոնց չեմ հիշում, հստակ ոնց ասես, պաշտպանել ձեր տարածքային ամբողջականությունը, մոտավորապես նման մի բան, Հայաստանի մասին է խոսքը։ Այսինքն ասում է, հերիք չի, ես կճանաչեմ, մի հատ էլ քո տարածքային ամբողջականությունը կօգնեմ, որ պաշտպանես։ Բայց Ուկրաինայի դեպքում դեռևս հարցական է, որտեղ Ուկրաինան չափ ու սահմանը անցավ։ Եվ այդ դրանով Ռուսաստանը որոշեց, որ հնարավոր է, որ Ուկրաինայի չլինի։ Եվ դա ընդունելու են բոլորը։ Եվ երբ որ Ուկրաինան կդառնա Ռուսաստանի ներքին գործը, ինչպես ասում է խորհրդականը Պուտինին, այդ դեպքում ցանկացած զենքի մատակարարում երրորդ երկրների կողմից համարվելու է անօրինական միջազգային իրավունքի տեսանկյունից։ Իսկ եթե միջազգային իրավունքի տեսանկյունից դա անօրինական է, այսինքն ուրիշի տարածք զենք ես բերում, ուրեմն այդ պետությունը իրավունք ունի ՄԱԿ-ի կարծեմ 51-րդ հոդվածի համապատասխան ինքնապաշտպանվելու։ Նախ դեռ միջազգային իրավունքի տեսանկյունից պիտի դա ընդունվի, հաստատվի, Այդ ոչ մեկ չի հաստատելու, դա Ռուսաստանի, միայն Ռուսաստանի դատարանն է։ Հիմա որ Չինաստանը ասում է Թայվանը իմ մասն է, ինչ որ մեկը ասում է, ինչ որ միտեղ պիտի հաստատվի դա։ Չինաստանն է դա որոշում, իր մասն է թե ոչ, որտեղ երկրորդ համաշխարհային պատերազմով երբ որ ավարտվել է, բոլորը ստորագրել են, որ Թայվանը Չինաստանի մաս է։ Հիմա ստորագրել են, որ Ուկրաինան Ռուսաստանի մաս է, ԽՍՀՄ մաս է։ Այդ որ ԽՍՀՄ-ը 91 թվականին համաձայնվել է մեծահոգաբար տալ անկախություն, դա չի նշանակում, որ հետ չի կարող կանչել։ Այսինքն, եւ որ օրը որ հետ կկանչի, Ուկրաինան էլ չի լինի անկախ պետություն, ինքը կլինի Ռուսաստանի մաս։ Հետո ինքը կորոշի, ուզում է անկախություն տալ մի մասին, չի ուզում, ինչ ուզի կանի, իր տարածքն է, ինչ ուզում է անում է։ Քանի դեռ այդ որոշումը չկա, բոլորը փորձում են, այսպես ասեմ, Ուկրաինային զինել եւ Ուկրաինային որպես անկախ պետություն դիտարկել։ Հենց Ռուսաստանը այդ որոշումը կկայացնի դատարանով, անկախ պետություն, դա կդառնա վիճելի տարածք մի խոսքով։ Ու այդ վիճելի տարածքի շուրջ արդեն Ռուսաստանը իր միջուկային զենքով Ինչու է գնում բանակցությունների այդ դեպքում Ռուսաստանը։ Ժամանակ է ձգում, մինչև որ դատարանը այդ որոշումը կկայացնի։ Ինքը ժամանակ է ձգում։ Դուք կարծում եք, որ հստակ այս ուղղությամբ գնալու է։ Պատահական բան չէր սա։ Ոչ, ԽՍՀՄ փլուզման իրավական գնահատական է տրվելու, տրվելու է, որ ԽՍՀՄ-ը փլուզվել է անօրինական, այն ինչ որ այդ Բելովեժում կայացվել է, դա անօրինական է, դա նույնն է, ոնց որ ես ու դուք հիմա նստենք այստեղ, թուղթ ստորագրենք, որ Հայաստանի Հանրապետությունը լուծարվում է։ Դա նույնքան իրավաբանական ուժ ունի, ոնց որ այդ երեքի կողմից Բելովեժում կայացված որոշումը, այնտեղ օրենքի տեսանկյունից ինքը զրոյական իրավական ուժ ունի։ Իրանք իրավունք չունեին նման որոշում կայ։ Նախ նա որոշում չի եղել, որ ԽՍՀՄ-ը փլուզվում է։ Իրենք ուղղակի ասել են, հաշվի առնելով, որ մոտավորապես որ ԽՍՀՄ-ը փլուզվել է, իբր փաստ են արձանագրել, բայց ո՞վ է փլուզվել։ Այս գոտի ստեղծելով էլ է ժամանակ շահում Այո, իհարկե, ամեն ինչ ժամանակ է շահավելու, մինչև Այսինքն այս իրավիճակը ի նպաստ Ռուսաստանի է։ Չէ, ինքը քանի որ պատերազմը շարունակվում է, այդ որոշումը չկա, պատերազմը շարունակվել է այնքան ժամանակ, մինչև այդ որոշումը չկայացվի։ Բանակցությունները զրո արժեք ունեն մեծ հաշվով։ Դա ժամանակ շահելու միջոց է։ Նաև ինչու՞ չէ, Միացյալ Նահանգներին կամաց-կամաց այդ ուղղությամբ բերելը, այսինքն չի կարող, չէ, իրենք, ասենք, ԱՄՆ-ի հետ ընդհանրապես չշփվեն, մեկ էլ մի օր ուզենան Միացյալ Նահանգների այդ 300 քանի միլիարդի նկրտումներով մտել են այս պրոցեսի մեջ Թրամփը, ոնց եք պատկերացնում։ Մտել է, որտեվ Ուկրաինան անկախ պետություն է։ Չէ, այդ ինչ որ մի քիչ հեշտ եք պատկերացնում, էլի, որտեվ միջազգային զիջելու բան թեկուզ։ Չէ, միջազգային իրավունքով Ուկրաինան անկախ պետություն է։ Դրա համար էլ իրավունք ունի, որ ինքը ունի իրավունք անկախ պետության հետ պայմանագիր կնքելու Թրամփը, իրավունք ունի։ Մինչև այն պահը, երբ որ Ուկրաինան միջազգային իրավունքով դադարի լինել անկախ պետություն։ Դրանից հետո արդեն Թրամփը արդեն Ռուսաստանին պիտի հարցնի, թույլ տալիս եք։ Դա եմ ասել, արդեն նրանից հետո Պուտինը կասի, արի ինձանից խնդրի կամ իրար հետ որոշի։ Դա ուրիշ բան, իմ տարածքն է։ Այդպիսի առաջարկ իր տարածքի հետ հանքարդյունաբերության բաների հետ կապված արել է Թրամփին Պուտինը, որ մենք ունենք այսպիսի հարց։ Ես չեմ խոսում լավ, վատ կամ դուրս գալիս է, դուրս չի գալիս տեսանկյունից, այլ օբյեկտիվ իրականության տեսանկյունից։ Սրա մասին հələ ձեզ մոտ ասել եմ էլ մի 2-3 տարի առաջ, որ այս ուղղությամբ է զարգանալու։ Դուք նաև այդ ասում էիք Արցախի հետ կապված, հա, բայց ցավոք սրտի Այո, շտապեցին եւ հանձնեցին Արցախը, որ դա առջևում է։ Հիմա իհարկե, որտեվ քանի դեռ այդ որոշումը Ռուսաստանի չկա։ Չէ, բայց մյուս կողմից, այսպես եթե երկուսն էլ իր տարածքն են, հիմա Արցախը կարող է մնալ այնտեղ, չէ՞։ Նույն տրամաբանությամբ Ադրբեջանն էլ է, չէ՞, իր տարածքը համարվում, եթե առաջնորդվենք ձեր ասածով։ Ուրեմն ինքը այո, բայց ինքը հարգելով այդ ժողովուրդների իրավունքը իրենց համար ընդունելու իրենց անկախությունը որպես բարեկամ, դաշնակից, գործընկեր պետություններ եւ այդպես շարունակվելու են, շարունակվելու իրենց հարաբերությունները։ Իսկ Արցախի մասով, քանի որ ինչ է նշանակում ԽՍՀՄ-ի փլուզմանը իրավական գնահատական տալ, այսինքն գնահատական տալ օրինական է եղել թե ոչ, այսինքն օրենքի տառին համապատասխան է եղել թե ոչ։ Եթե չի եղել համապատասխան, նշանակում է այն գործընթացները, որոնք եղել են այդ անօրինական որոշումների հետևանք, պետք է հետ շրջել։ Օրինակ, եթե դուք գնաք մեկից բնակարան գնեք, պարզվի այդ բնակարան ումից գնել եք, ինքը անօրինական ճանապարհով է ձեռք բերել եւ ասենք իրական տերը, ումից որ խլել են, դիմի դատարան, դատարանը շղթայական ձևով վերականգնելու է բոլորի իրավունքները մինչեւ իսկական տիրոջը հետ վերադարձնելը։ Նույնն էլ էստեղ է, եթե ԽՍՀՄ փլուզման, անօրինական փլուզման հետևանքով առաջացել են կոնֆլիկտներ, առաջացել են որոշակի չլուծված խնդիրներ, այդ նույն հերթականությամբ իրավական առումով շղթայական պետք է հետ բերվի մինչև օրինականության հաստատումը։ Հիմա 90 թվականի օրենքով ԽՍՀՄ-ի, երբ որ հանրապետությունը ուզում է դուրս գալ ԽՍՀՄ կազմից, իրականացվում է ռեֆերենդում։ Իսկ իր կազմում գտնվող ինքնավար մարզերը հանրապետության հետ հավասարաչափ, հավասար ձևով, իրավահավասար ձևով իրականացվում է եւս ռեֆերենդում։ Եւ այդ ձևով որոշում է իր ճակատագիրը։ Դե հիմա Արցախը արել է ռեֆերենդում 91 թվականին։ Հայաստանն էլ արել ռեֆերենդում։ Հետևաբար, երբ որ Ռուսաստանը դա այդ որոշումը կընդունի Ռուսաստանի դատարանը եւ ինքը կմնա արդեն մեն-մենակ այդ խորհրդային տարածքի պետությունների հետ, կասի հիմա եկել է ժամանակը անցյալի բոլոր անօրինական, սխալ, անարդար, կոնֆլիկտային հարցերը լուծելու համար։ Մեզ էլ խանգարող չկա, արևմուտքը էլ ստեղ չի, ԱՄՆ-ն ստեղ չի, մնացել ենք ես եւ դուք։ Հիմա պետք է բոլոր հարցերը արդարացիորեն ԽՍՀՄ օրենքներով լուծենք։ Հիմա հասնել են Արցախի հարցին, ասել են Միրուակյան։ Եղել է ադրբեջանական ՍՍ, եղել է լղիմ ինքնավար մարզ։ Հիմա օրենքներով նայենք ոնց է, ոնց պիտի լուծվեր։ Ահա, այսպես ռեֆերենդում անցակացվել, անցակացվել։ Այսինքն այստեղ սկսելու է գործընթաց։ Դա ինքը անելու է իր շահի համար, որպեսզի հետխորհրդային տարածքում որևէ մեկի մոտ, ինչ ասեմ, չմնա, ռուսերեն ասում են աբիդը, այսինքն չգիտեմ, նեղվածություն կամ չգիտեմ ինչ, ոնց հայերեն բառը լավ չեմ գտնում։ Ոչ մեկը նեղացած չմնա, այսպես ժողովրդական լեզվով ասած, որ իր հանդեպ շատ անարդար են վարվել եւ այև անօրինական ձևով, այսինքն ինքը օրենքով բոլոր չլուծված հարցերը ԽՍՀՄ տարածքում լուծելու է։ Եւ հայրը հասնելու է նաեւ Արցախի հարցին։ Ուղղակի քանի դեռ այդ որոշումը չկար եւ կար անկախ Ադրբեջան, անկախ Հայաստան, ինքը չէր կարող այդպես միջամտել։ Շատ լավ։ Այ երբ որ այդ որոշումը կլինի, ինքը կարողանա միջամտել արդեն։ Եւ դա չի դիտվի որպես ներքին գործերի միջամտություն։ Կասի ոնց իմ տարածքն է, միջամտում եմ, այլ հարց, որ ես ձեր անկախությունը ճանաչում եմ, բայց եկեք այս հարցերը մենք ճիշտ օրենքով եւ արդարացիորեն լուծենք։ Ռուսական կողմը, ասեմ ու ավարտենք այս հարցը, ռուսական կողմը գնում է բանակցությունների եւ ասում է՝ ի գիտություն Զելենսկին օրինական ղեկավար չի։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ մի կողմից բանակցում ենք, մյուս կողմից որտեվ Զելենսկու լիազոր, այո, եւ նորին չեն ընտրել, բայց այնտեղ կա օրինական իշխանություն, դա Ռադայի իշխանությունն է։ Իրենք դեմ չեն Զելենսկու հետ բանակցելու, բայց ասում են թող գնա նորից ընտրվի օրինական ճանապարհով եւ բանակցենք, որտեվ եթե այսօր ստորագրեն, հիմա այդ որոշումը դատարանի կարող է 2 տարի հետո է ելնում, բայց մինչեւ այդ ընդհանրենք մի բան ստորագրեցին օրինակի համար, ապա հաջորդ իշխանությունը դա կարող է ասել չեղյալ համարել, ասել բայց Զելենսկին ով էր որ իր այդ ստորագրել եք, նույն հաջողությամբ կարող եք դրսից մարդ բռնել եւ ինքը ստորագրեր։ Դրա համար իրենց համար կարևոր է այդ լեգիտիմությունը, բայց երբ որ այդ որոշումը կկայացնի, ինչպես խորհրդականը արդեն ակնարկում է։ Դուք եք ասում 2 տարի կարող է պահանջվել։ Դե կարող է մի ամիս հետո է լինում, ես չգիտեմ երբ կլինի։ Դա երբ որ պահը կհասունանա, դա այդքան հեշտ որոշում չի, դա այնպես չի, որ Գուցե սա ընդամենը նետել են հանրային տրամադրություններ բայց ինչ որ ստուգելու, այո, նաև միջազգային բաներ ինչ որ վախեր տարածելու եւ իհարկե տրամադրությունը է ստուգում, իհարկե։ Ինքը ինչ եք վստահ որ այս ուղղությամբ գնալու են, որովհետեւ այլ ելք չունի ուկրաինական կոնֆլիկտը։ Ինքը նշում է, որ սա է ուկրաինական կոնֆլիկտի լուծման բանալին։ Այսինքն այն, որ Ուկրաինայում ինչ կատարվում է, դա ներքին գործն է Ռուսաստանի եւ ներքին հարցը։ Այլ ելք չի, այս կոնֆլիկտը ձգվելու է այնքան ժամանակ, մինչեւ այս որոշումը չկայացվի։ Բայց մինչ այդ ինչ որ դե մի բան պետք է անեն, չէ՞, տեղում չեն նստելու։ Այսինքն հիմա բանակցում են, գնում են, խոսում են, չգիտեմ, դեսպանատներն են վերականգնում, չգիտեմ, գերիներ են փոխանակում, մինչեւ որ այս որոշումը կայացվի։ Սա զուտ այս բանակցությունները զուտ ժամանակ շահելու հարց են։ Բայց արդեն երևում է, եւ սրանով տրամադրություն են ստուգում, այսինքն հասարակական կարծիքն են ստուգում։ Իրենք ստուգում են, եթե այդ որոշումը կայացնեն, Ռուսաստանում ժողովուրդը ոնց դրան կվերաբերվի։ Եւ տվյալները ցույց են տալիս, որ բավականին լավ։ Այս ուղղությամբ գնալը որևէ կապ ուներ Միացյալ Նահանգներում իշխանության փոփոխության հետ, թե բացարձակ։ Ուրեմն ինչու՞մ էր Միացյալ Նահանգներում իշխանության փոփոխության իմաստը։ Միացյալ Նահանգների Ռուսաստանի համար նկատի։ Այո, իշխող վարչակազմը տեսնելով, որ Բայդենենց վարած քաղաքականությամբ Միացյալ Նահանգները կարող են շատ վատ ձևով պարտվել, Ընդ որում իրենք գնալով հեղինակություն էին կորցնում, մի խոսքով աշխարհում եւ ներսում եւ շատ բան կարող էր եւ ուղղակի կարող էր պայթել այդ պետությունը, բազմաթիվ իրենց ներքին խնդիրներով հանդերձ։ Եւ դրա համար իշխող վարչակազմը, օլիգարխիան ԱՄՆ ասաց այսպես չի լինի, Բայդենը չի կարող, Բայդենը բերելու է կոլապսի եւ կործանման Միացյալ Նահանգների։ Ասացին ուրեմն մեզ պետք է մեկը, ով բանակցող է, ով կարողանում է բանակցել, լեզու գտնել, գործարք կնքել։ Եւ դա դրա համար բերեցին Թրամփին։ Մանավանդ այդ որոշումը կայացվեց, երբ որ արդեն պարզ դարձավ, որ Ռուսաստանը միջուկային դոկտրին է փոխում։ Դրանից հետո դա վերջինն է, այսպես ասենք, կաթիլը եղավ, որ իրենք որոշեն, որ Թրամփն է գալու իշխանության։ Թրամփը, որը կսկսի բանակցություններ, որտեվ դե Բայդենի օրոք բանակցություն չկար, իրենք այնպես էին քաղաքականությունը անում, որ իրենց գործերը գնալով վատանում էին եւ ԱՄՆ-ին փրկելու համար բերեցին Թրամփին։ Թրամփի նպատակն է, ինքը իհարկե հասկանում է ռիսկերը, ինքը ընդունում է Ռուսաստանի միջուկային գերտերության այլևս կարգավիճակը, բայց ինքը, քանի որ գործարք կապող է, բիզնեսմեն է, գործարք կապող, ինքը ուզում է այդ գործարքը առավելագույնս իրենց օգտին կնքվի, որտեվ ինքը լավ գիտի, որ գլխավոր խաղաքարտը, ինչի մասին Պուտինի խորհրդականը ասաց, Ռուսաստանը հələ դեռ չի հանել։ Այ քանի դեռ չի հանել, ինքը ուզում է հասնել հրադադարի։ Ինքը ուզում է այդ գործարքը իր օգտին հնարավորինս շատ եւ լավ անել։ Բայց Ռուսաստանը դա տեսնելով, որ ճնշում կա, որ BRICS-ի անդամ պետություններին էլ են ճնշում Միացյալ Նահանգները, որ դուք էլ համոզեք Պուտինին, որ համաձայնվի հրադադարին, եւ առաջի ակնարկը, որ այդ խաղաքարտը շուտով մենք կարող ենք հանել։ Եւ ԱՄՆ-ին ինքը ասում է, Պուտինը ասում է, ես չեմ ուզում քո կործանումը, արի իրեն ձեռնտու է, որ ԱՄՆ-ի հետ միասին իրենք 50-50 կիսեն։ Սա ամենաձեռնտու տարբերակն է բոլորի համար։ Այնպես որ Միացյալ Նահանգները այլ ելք չեն ունենալու, քան համաձայնվել սրան։ Մանավանդ, որ Ռուսաստանը շուտով սեղանին կդնի անխոցելի միջազգային իրավունքի տեսանկյունից իրավական որոշում։ Իսկ այն Մեդվեդևի ելույթն էլ որ լսեք, այդ իրավաբանական ֆորումի ժամանակ ինքը այդ միջազգային իրավունքի մասին էր խոսում։ Այսինքն բոլոր վեճերը գալիս են վերջը հանգում են միջազգային իրավունքին եւ լուծվում են միջազգային իրավունքով։ Իսկ այդ որոշումը երբ որ դրեց, դա ինքը արդեն ճիշտ կլինի այդ միջազգային իրավունքի տեսանկյունից, ոչ մեկ դրա դեմ դուր չի գալու, Միացյալ Նահանգներն էլ համաձայնվելու են։ Այնպես որ իրադարձությունները շատ արագ են զարգանում եւ միգուցե այս տարի, միգուցե մյուս տարի մենք բուռն փոփոխությունների ականատես կլինենք։ Ռուսաստանը նաև պատրաստվում է փոխել սահմանադրությունը։ Այսինքն 90-ականների պարտված ԽՍՀՄ-ի հետևանքով ստեղծված սահմանադրությունը, որը գրելու մեջ մասնակցություն ունեցել USAID-ին, USAID-ն է Ռուսաստանի սահմանադրության զգալի մասի հեղինակը եւ միջազգային տարբեր կազմակերպություններ որպես պարտված պետություն, դա էլ է փոխելու, արդեն Դումայի փոխխոսնակի միջոցով դա եւս դրա մասին հայտարարվում է, այսինքն Ռուսաստանը վերականգնելու է լիարժեք իր գերտերության կարգավիճակը եւ սահմանադրությամբ եւ միջազգային իրավունքով եւ մյուս բոլոր ատրիբուտներով։ Հիմնական մեսիջը Լավրովի Հայաստան այցի։ Հիմնական մեսիջը հետեւյալն է։ Եւ Արման Բաբաջանյանական ակցիաները կամ շոուները, որ Հայաստանին իրենք համարում են բարեկամ, դաշնակից, որ Հայաստանին ոչ մեկին զիջել չեն պատրաստվում, այդ թվում նաև Թուրքիային։ Այն որ ինքը ասաց տարածքային ամբողջականություն, չգիտեմ, ինքնիշխանություն Լավրովը դրա մասին է ասում։ Այն որ իրենք դեմ չեն, որ բոլորովին, որ Հայաստանը կամ որևէ մեկը հարաբերություններ կառուցի Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ, բայց ոչ իրենց հաշվին եւ հայ-ռուսական հարաբերությունների հաշվին։ Այդ դեպքում Ռուսաստանը նաև նշեց, որ իրենք չեն տեսնում նախադրյալ, որ Հայաստանը եւս Ուկրաինա կդառնա, այսինքն իրենք ասում են կարմիր գծեր դուք չեք անցել, այնպես որ դուք մտածելու բան չունեք, դուք լինելու եք անկախ բարեկամ պետություն։ Մենք էլ այնպես կանենք, որ ձեր ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը ոչ մեկ չի սպառնա։ Հուսով եմ Հայաստանի իշխանությունները հասկանում են ինչի մասին է խոսքը։ Իսկ երբ որ Ռուսաստանը դատարանով այդ որոշումներ կկայացնի, արդեն դա կլինի ընդհանրապես վերջակետ կդնի այդ ամեն ինչի մեջ, արդեն որևէ մեկը իրավունք չի ունենա հավակնել ԽՍՀՄ, որ նախկին ԽՍՀՄ որևէ տարածքի